Եթե ունեք 215 հազար դոլար ու փնտրում եք անթերի բնակարան, ուրեմն սա հաստատ հավանելու եք, մինչև վերջ նայեք, ինքներդ կհամոզվեք։ Նախ առաջինը ուզում եմ խոհանոցի հատվածը ցույց տամ, տեսեք ինչքան գեղեցիկ է, ամեն ինչ մտածված է։ Իմիջիայլոց ասեմ, որ տեխնիկան եվրոպական է, ամբողջը ներկառուցված է, բնակարանը վերանորոգված է թանկարժեք նյութերով ու չբնակեցված է։ Սա հյուրասենյակի հատվածն է, որը միացված է խոհանոցին, էլի շատ գեղեցիկ, մինիմալիստական, էլի ամեն ինչ մտածված, ոնց տեսնում եք, այդպես վաճառվելու է այս բնակարանը։ Ունենք պանորամային ապակի, քաղաքի տեսարանով, իմիջիայլոց Զենի հարևանությամբ ենք լանջի կողքին նորակառույց շենքում, տան ընդհանուր մակերեսն էլ 69 քառակուսի է։ Տան ամբողջ դռները թաքնված են, ինչը գիտենք շատ նորաոճ է, ննջասենյակը էլի շատ գեղեցիկ, մինիմալիստական, բաց պատշգամբով էլի նույն քաղաքի տեսարանով, հեռուստացույց, մեծ մահճակալ, ներկառուցված պահարան, մեծ գեղեցիկ հայելի պահարանով, իդեալական է։ Ամեն մի քառակուսի մետրը շատ ճիշտ է օգտագործված այս տանը, լույսերին ուշադրություն դարձրեք, ծայրից ծայր ներկառուցված պահարան, ձեր իրերը հաստատ կտեղավորեք շատ հանգիստ, հայելի պահարան, էլի պահարաններ ու սանհանգույց լոգասենյակը շատ գեղեցիկ։ Ավելացնեմ նաև, որ նախասրահում հատակը տաքացվող է ու խնդրում եմ մի հատ այդ անկյունից տեսեք ինչքան գեղեցիկ է այս բնակարանը։ Ես վստահ եմ, որ 215 հազար դոլարը չեք ափսոսալու ու գալու եք գնեք այս բնակարանը։